Իմ ուր ես գնում, Տաթև ջան։ Քնարի մոտ։ Բայց ի՞նչ բայց, մամա։ Ես չեմ հավատում, որ Սամվելը ինքնասպան ա եղել։ Էստեղ մի բան ինչի։ Տաթև ջան։ Մամա, ի՞նչ Տաթև։ Գնամ տեսնեմ քնարը ի՞նչ ա որոշել անել։ Մեկ էլ տեսար խելքին փչեց առանց դիակ թաղում կազմակերպեց։ Տաթև ջան։ Չզանգենք Խորենին։ Մամ, Խորենին ի՞նչ է զանգում։ Ինքը այնտեղից էստեղ ի՞նչ կարող ա անի։ Դե մեկ էլ տեսար կարողացավ փող ուղարկել։ Ձերքներս կոպեկ չկար, Վարդա ջան, այդ արարողությունների ժամանակ։ Ինչ արարողություն, մամա, ինչեր ես խոսում։ Տվեց իր քնարին անցար։ Ոչ մեկին չզանգես, միչև գո։ Ախր ինչի։ Ինչի եմ ես միշտ հավատում մարդկանց։ Ու միշտ իմ ճանապարհին սխալ մարդիկ են հայտնվում։ Ինչի։ Ինչի ա բոլորին թվում, որ կարող են ինձ օգտագործել։ Գիտեիր, չէ՞։ Ինչ գիտեի։ Դու գիտեիր, որ Սամվելը ինքնասպան ա եղել ու ինձ ոչինչ չէիր ասում։ Արսեն։ Ասա, գիտեիր, թե չէ։ Հիմա ամեն ինչ պարզ է։ Չէ, Տաթև։ Ոչ մի բան էլ պարզ չի, լսի ինձ։ Լրի, լավ։ Դու փոքրիկի մարդուկ ես, որ ուզում է իր օգտվել իմ ես անօգնական վիճակից ու ինձ անկողին քաշտայիր, չէ՞։ Ինչեր ես խոսում, Տաթև։ Տիգրան, ճիշտ է, ես ատում եմ Սամվելին, բայց ինքը իմ երեխայի հայրն է, ու ես թույլ չեմ տա, որ նրա հիշատակը պղծվի։ Քո այդ դիմակի տակ մի հատ որձ ա թաքնված, որ ուզում էր իր ճանապարհին հանդիպած մի անօգնական կնոջը իր ցանցը գցել։ Դու սխալ ես, սխալ ես, Տաթև։ Լսի, այդ երբ, երբ հասցրիր այդ քո պլանը մշակես, որ ինձ շատ հեշտ ու հիշարժան քո ցանցը գցես, հա։ Դուք բոլորդ էլ տականքներ եք։ Տիգրան, ահ, Տաթև! Ոչ մի տեղ չես գնա։ Ես քեզ չասեցի, որովհետև Մակ, չի լինի վաղը գնանք ու այդ սմբատի չի մոտ։ Եա, ինչ ա եղել, փոշմանեցիր։ Չէ, ուղղակի գլուխս ահավոր ցավում ա, թող մնա վաղը էլի։ Հա։ Հա, վաղը անպայման կգնանք, այսօր իսկականից լավ չեմ։
Դե ուրեմն ես սա կամար գխացավի դեղ կբերեմ։ Չէ, էլի մակ, մի արի։ Մակ։ Ուֆ։ Մնացել էր մագայի մոտ ինձ խայտառականներ։ Անի, գնում ես գնա, հա? Մենակ դերասանություն մի արա։ Ոչինչ, ես հետո… Յա, լավ ասացները ստեղ հասան։ Հան, իմ մամա ագանա գալիս մեր տուն, խնդրում եմ էլի, իրան նորմալ կընդունես։ Ես քո մոտ, գոնե մի քիչ հարգանք ունեմ։ Որջուն է նայր, ես հիմա ստեղ կանգնած չէի լինի։ Երևի պիտի շնորհակալություն, հա, հայտնեմ։ Չէ, ուղղակի ինձ մագայի մոտ խայտառակ չանես։ Չէի ասում, որովհետև… Որովհետև ինչ։ Որովհետև վախենում եմ կորցնել քեզ Տաթև։ Որովհետև գիտեմ ինչ վիճակում ես դու։ Որովհետև չեմ ուզում, որ ժամանակից շուտ տարապես ու տանջվես։ Ու վերջապես որովհետև դրան նշանակություն չեմ տվել։ Բայց իմանալու էի, չէ՞։ Հա։ Բայց ոչ ինձնից։ Գիտես չեմ տեսնում, թե ինչ վիճակում ես դու։ Գիտես չեմ հասկանում, թե ինչքան հարցեր ունես, որոնց պատասխաններին ես սպասում։ Տիգրան, ես… Լռի Տաթև, ոչ մի բան մի ասա։ Գիտես, չգիտեմ, որ հիմա քեզ մեղադրում ես, որ կողքիս ես, որ այդքան շուտ որոշեցիր նոր կյանք սկսել։ Ես հասկանում եմ, կասկածները տանջում են քեզ, բայց հավատա ինձ։ Ես չգիտեմ, որ նա ճիշտ որը սխալ։ Ամեն ինչ խառնվել է իրար։ Չէի ուզենա, որ Սամվելը մահաներ։ Իսկ ով ասեց, որ Սամվելը մահացել է, հը՞։ Դրանք ընդամենը վարկածներ են, որոնք դրճշտել է պետք։ Նրա մայրը ասում… Նրա մայրը ի՞նչ։ Ոչ մեկին մի լսի, Տաթև։ Ես ուղղակի վստահ եմ, որ քո ամուսնուն ոչ մի բան չի եղել։ Իսկ մեքենան… Ի՞նչ մեքենան։ Մեքենան ընդամենը շատ հաջող ինքնասպանության իմիտացիա էր։ Այ եթե դինել գտած լինեին, այն ժամանակ անհանգստանալու կարիք կլիներ։ Խնդրում եմ, Տաթև, խնդրում եմ, հավաքի քեզ, հանգստացի։ Հավատա ինձ։ Դու ապրանքը գտի, ես գիտեմ ստեղում վրա կծախեմ։ Ահա, կլիենտը կա։ Բա ո՞նց, բա քեզ թվում է ինչի համար եմ ստեղ այսքան ժամանակ աշխատում։ Չէ, այստեղ գործերը հիմա այդքան էլ լավ չեն։ Բայց դու հանգիստ եղի, ես շուտով բիզնեսը տեղափոխելու եմ ուրիշ երկիր։ Դե փայուզողները շատ են, աշխատել չի։ Չէ, ախպեր, ես չեմ բողոքում, դու հարցնում ես, ես էլ ասում եմ։ Չէ, չէ, կամը տեղ ինչ անեմ, գոհ եմ, ես էլ որ ստեղ ինձ կարողանեմ դրսևորեմ, իսկ էդ ժուլիկի մասին դու էլ երկար չես լսի։ Եա, Կարեն ջան, եկար։ Ինչ կա։ Այդում հետ էիր խոսում, պապ։ Էջ ընկերոջ ես։ Էդ ինչ ընկերա, որ ամեն ինչ պատմեցիր, սաղ պլաններիդ մասին ասեցիր։ Չէ, Կարեն ջան, իր ընկերա, դու իրան չես ճանաչում։
ինքը վաղուց տեղափոխվել է Ամերիկա։ Հա։ Հաստատեն Ամերիկայում մենք էլ մարդ ունենք, որ ուզենան կարանք հանգիստ թռնենք։ Այդ մտքիդ Ամերիկա գնալ կա։ Հա ինչ կլինի որ։ Ինչի՞ ես, թե ինչ տպակաս։ Ինչ տնավայր։ Ենա չես ասում, գործերդ լավ չի, փայուզողները նեղում են, ուզում ես։ Ես շատ մարդ ու կարան բան ասեմ, Կարեն ջան, բայց դու իմ ասածները 100% միտում։ Հասկացեմ։ Լավ, ասատենամ ինչ կա օֆիսում։ Դու ասատենամ այդ որ մի փայուզողի ձեռի սարկած գործներ։ Ոչ մեկի, Կարեն ջան, սրանք մանր խուլիգաններ էին, նրանք շատ ինֆորմացիա չունեին, թե հարուստ տուն էր էլի ձեռի հետ մտել էին։ Հաստատ։ Հաստատ։ Օրեն ջան, ժամանակն այդ է, որ որոշ հարցեր իր հետ բացահայտենք։ Վերջապես։ Սա սկիզբն է, տղա ջան, ուզում եմ որոշ բաներ իմանաս ու մի քանի հարց ունեմ քեզ տալու։ Այդ Աշոտը, որին իբր պապատ հող էր պարտք, գիտեր, որ ես զարդը ձեր տանը։ Բայց Աշոտ ինչ կապ ունի այդ վզնոցի հետ։ Այստեղ հարցերը ես եմ տալի, կուզեի իմանայի, եղել է տես դեպք, որ ինքա փողի տեղ ասի մամայի զարդերը բեր կամ նման մի բան։ Հա, բայց դա շուտ էր, մի երկու տարի առաջ, երբ որ պապան նոր էր մահացել։ Ու ասացի, որ մաման զարդ չունի, ինչ էլ որ ուներ ծախել ենք։ Կարամ իմանամ, այդ Աշոտը ինչ կապ ունի այդ վզնոցի հետ, ընդհանրապես ինչ այդ վզնոցը ինքն իրենց ներկայացնում։ Կարաս իմանաս, Խորեն ջան, այդ զարդի պատմության մեջ 4 հոգի են եղել, ես, հայրդ, Աշոտը ու մի հոգիկա դու չես ճանաչում։ Բայց մամատ որ այդ վզնոցը տվեց, ինչ ասեց, մեջը բան կա թե չէ։ Չէ, ասեց կտաս Վանոյին, սա Վանոյին է պատկանում։ Այս խոսացել եմ մամայիդ հետ, աստորեն վզնոցը ինչ-որ մեջը պետի լիներ, հետը բերել ես Ամերիկայում է կորը։ Վզնոցի մեջ բան կա։ Հա։ Բայց այդ ինչ ամեջին է։ Այս սրանիցը։ Պաստորեն զապինկա։ Բայց այդ կոլոնի մեջ երկու հատ զապինկա ո՞նց է տեղավորվել։ Մի հատ էր կոլոնի մեջ։ Ու այն մյուսը ձեր մոտ է։ Չէ։ Իսկ թե ուր է, ես այդ չեմ կարող քեզ ասել։ Հետո։ Հետո կարևորը քո բերածն էր, որ ինձ թվում էր էլ գոյություն չունի։ Պարզա։ Այս պատմությունն էր պատճառը, որ ես լքեցի Հայաստանը։ Քանի գնում այս ամեն ինչը շատ ավելի հետաքրքիր է դառնում։ Լավ, Խորեն ջան, ես գետ միտակից էլ դա կգտնեմ, դու քո գործերով զբաղվի։ Լավ։ Սարդեն գաղնի ես ամտնում սենյակ։ Ասի հեռախոսը տանջատեմ, հանկարծ անկապ զանգ չգա զարդնես։ Էդ իմ մասին ես ատենց մտածա։ Ես ինչ մոմենտա ձյաց չջոգի։ Ասի այս իստյորկա, էդ Սամոյի սկելու հարցում կարող է դու էլ կաս։ Բայց հետաքրքիր կլներ, որ ասածովը տլներ։ Մոր, ինչ որ դու ցերեկը մտածել ես, ես գիշերով եմ անցել։ Ու քո երկու տարիքն ունեմ, լս ինչ եմ ասում քեզ։ Յանտո ես գործից։ Եսի քո իմացածներից չի, ստե ուրիշ փողեր եմ փռում։ Այդ ապրանքը արդեն գտել են, որ փողը փռում են։ Քեզ մնաք այդ հարցն է հետաքրքրում։ Ամել էդ։ Այդ դեպ Կարլոսի համար հեռախոսից մեջ չեմ գրել։
Ինձ որ պետք եղավ, ես Կարլոսի համար կճար եմ ձեր։ Ես տենց էլ գիտեի։ Ուրեմն լսի, կամ դու իմ հետ ես, կամ էլ ես քեզ զգուշացրի։ Ամուր, հեռախոսս էլ տեղը դիր։ Գիտես չէ ինչ եմ ուզում հասկանամ։ Ինչ։ Քեզ այդ վզնոցի 40,000-ը պետք չի։ Ինձ ինչ պետք է, Վանո ջան, ես ստանում եմ, այսօր չլնի, վաղը չլնի, մի օր անպայման ստանում եմ։ Պաստորին լոսում մի հատ է ստացող մարդկա չենք ճանաչում, հա։ Ոչ, կամաս, կամաս կճանաչես։ Ես եկել եմ քեզ ասեմ, ու կարևորը զգուշացնեմ։ Մի զգուշացնող տղա էլ ճարվեց, հա լոսում։ Տեսնում եմ այդ լեզվակռիվ տալու տարիքից հլը չես անցել, հա։ Կներես այդ իմ մոտ մնացել անցյալում։ Ուրեմն սենց, ես իմ խոսքի տերն եմ։ Քեզ մի շաբաթ ժամանակ, որ այդ վզնոցի մեջինը վերես հասցնես ինձ։ Ու ասեմ, եթե հանկարծ դու կամ քո ծանոթները այդ վզնոցի վրա մի խաղ արիք, Երևանից բաներ կլսես։ Ինչեր կլսենք, Վանո ջան։ Բաբշե, ես մի բանը մի անգամ եմ ասում, բայց որ լսես, այդ երևանյան ժուռնալը, բայց եթե չես ուզում կինոն լինի Երևանից, ուրեմն մի շաբաթվա մեջ այդ ապրանքը հասցնես ինձ, եղավ։ Դու քոնը տենց ասիր ու պրծար, հա։ Հա, ես հիմա ասի, բայց հլը չեմ վերջացրել։ Ես իշ մուֆտա գլխացավանքի մեջ ընկանք։ Մամ, մամ հլը թղթերը թող։ Ինչ կասա։ Ասում եմ սա չտանենք, գնահատենք։ Ինչի համար։ Դե չիմանանք, թե իրանից ինչ ա ներկայացնում, որ այդ ոսկերիչը տենց իրար էր խառնվել։ Ու քեզ թվում է, որ մեկի պիտի գտնենք, որ ասի մեզ սրա իսկական արժեքը։ Իսկ ինչի չէ, որ սրա ժամանակներ կգա, դու սա լավ պահիրլի ջան, ու ոչ մեկի ցույց չտաս, Թոնին առավել ևս։ Օրինակ ինչ ես մտածում, որ ասում ես սրա ժամանակն էլ կգա։ Օրինակին, որ այդ մեքսիկացու անունով հայ ոսկերիչը ինձ դեռ շատ է անհանգստացնելու։ Ես պիտի փորձեմ խելամտորեն կոմնակի հարցեր տալով հասկանալ, թե ինչ է սրա արժեքը։ Անկեղծ ասած, ինձ վզնոցներ դուր եկել։ Գիտեմ, Պալես, Են ինչ բոյերի հետ կապ ունի, քեզ միշտ էլ դուր է գալիս։ Մամ, Երանի մի օր ուզե իր մամ հասկանալ, թե ինչի եմ այդքան բոյերին սիրում։ Դե ամեն մարդ էլ մի թռչուն կամ կենդանի սիրում է, էլի։ Երբ փոքր էիր, մի օր մի բան ասեցիր։ Ինչ ասեցի, որ ամբողջ սենյակդ խաղալիքներ էին բոյերով լցված։ Այդ օրը ստիպում էր ինչ-որ բոյերի մասին պատմություն կարդամ։ Հետո հարցրել Լիկ ջան, ինչ ես այս թռչուններին այսքան շատ սիրում, ու գիտես ինչ ասեցիր։ Ինչ ասեցի։ Ասեցիր, որ մեծանամ, իրենց նման լավ եմ տեսնելու մթության մեջ։ Ես մնացի ապշած։ Հասմիկ ջան, աշխատել ուրիշ գործեր չունենաս։ Թե չէ ես ու մաման այս ընթացքում գժվում ենք արդեն։ Դեռ պարզելու ենք, թե Հասմիկը ինչ գործերով էր գնացել ու կորել, չէ՞ Հասմիկ ջան։ Բաղը մենք կխոսենք։ Հասմիկ ջան, խորենի իր ասենյակում նախաճաշը տան մոտը, ու ասա խորեն ջան,
ամեն առավոտ այսպես կարա լինի։ Նախաճաշը տան կողնում։ Հիմա կտանեմ Լիլիթ ջան։ Դե իսկ հիմա սկսիր ամենասկզբից պատմել։ Մամ, ինչև պատմելս մի քանի հատ հարց ունեմ։ Մամ, դուք տեսնում եք, չեն ամեն ինչը վրանում եմ խորենի համար։ Դա դու ես անում։ Ոնց դե, բաով անում։ Դա սերը դա անում։ Սիրուց գլուխդ կորցրել ես Լիլի։ Ինչ վատ բան կա սիրահարվելու մեջ։ Չէ, ես չեմ ասում, որ վատ բան կա։ Պարզապես կուզենայի, որ դու քեզ համար ճշտեիր, թե այդ սիրահարված վիճակը դե սիրում թե խորենի։ Թե մեկը, թե մյուսը։ Ուղղակի չեմ ուզում խորենի մոտ ունեցած տպավորություն լինի, թե ինչ։ Մամ, չեմ ուզում մտածի, որ ինքնասիրություն չունեմ կամ իր հետևից վազում եմ։ Պաստորեն, դու խորենին լավ չես ճանաչում Լիլ, բայց ասում ես, որ սիրում ես։ Էդ ինչից վերցեցիր, որ լավ չեմ ճանաչում։ Որովհետև եթե լավ ճանաչեիր, կհասկանայիր, որ խորենն այն տղամարդկանցից է, ում դուր է գալիս, որ իրեն խնամեն, փայփայեն, երեխայի նման։ Իսկ դու ոնց ես այս կարճ ժամանակում այդքանը հասկացել։ Նախ սկսեմ նրանից, որ ես երեխա չեմ և կյանքի փորձ ունեմ։ Եվ հետո, խորենն արվեստագետ է, առավել ևս երաժիշտ։ Իսկ արվեստագետները հատուկ խնամք են սիրում, որ իրենք միայն ստեղծագործեն։ Լիլ, հիմա ասեմ, որ հետո չասես «մամ» չասեցիր։ Եվ ամենակարևորը, արվեստագետի կին լինելը ծանր մասնագիտություն է։ Ինչ մասնագիտություն, «մամ» չասկացա։ Լիլ, խորենը միշտ պիտի ոգևորված լինի քեզնով։ Դու պիտի էնպես անես, որ խորենը ամեն օր քեզ սիրահարվի էնպես, ոնց որ առաջին օրը կսիրահարվեր։ Հասկանում ես, թե չէ։ Հակառակ դեպքում իր համար մի նոր սեր կգտնի, կտարվի այդ սիրով, որպեսզի ամեն անգամ նորովից ստեղծագործի։ Բարդացնում ես, մամ։ Բացարձակ չեմ բարդացնում, Լիլի։ Այ, եթե դու կարողանաս ասացներս անել, շարունակի սիրել խորենին։ Իսկ եթե ես պատրաստ եմ ամեն ինչ անել նրա ու նրա արվեստի համար։ Դե եթե դու պատրաստ ես ամեն ինչ անել, ուրեմն խորենը ամենաերջանիկ արվեստագետն ու տղամարդն է։ Տարար նախաճաշը։ Ինչ ասեցիր։ Ոնց ասել էիր, այդպես էլ ասեցի։ Իսկ ինչ պատասխանեց։ Ասեց, բայց դուք բերեք թե Լիլիթը։ Ու 1-0 հոգուտ քեզ, աղջիկ ջան։ Well done։ Էլմիր, այն աղջիկն ի՞նչ սա։ Հեչ, ասես ծյոց Էլմիր, կոև ծյաց խաչիկի հետ ուզում եմ խոսեմ, մենակ խնդրում եմ Օնիկը տանը չլինի։ Եպ պտիկը։ Հեսա, որ որ այակը գա։ Վայ Օնո, վայ, վայ, ստեղ եմ սլելի շանսատ կել նոր կոգակ ել ժամի թեմը կպարգի։ Չասկացա, շուն, ժամ, էդ ու նկատի ունես։ Դո ես ով եմ որ նկատի ունենամ։ Ես երկիրը կալուց հետո դո շուն էլ եմ ես, ժամն էլ եմ ես, դո… Բարև ձեզ, թույլ կտակ։ Թույլ կտակը ո՞ն է, աչք ջան, անի, արիսի կտուն է դե։ Չէ ձյաց խաչիկ, էլ չկա քո տան նման, ես եկել եմ ձեզ ճշմարտություն ասեմ ու գնամ։ Նստի Ժասմինա ջան, նստի։ Ես հիմա շատ հուզված եմ, բայց ոչինչ, խնդրում եմ, ինձ չընդհատեք։ Խոսի, հանգիստ խոսի Ժասմինա ջան։ Ասեմ, բայց շատ ցավոտ է լինելու ձեզ համար, բայց ոչինչ, ճշմարտությունից լավը չկա։ Հաստատ աղջիկ, դուք ոց եք թաքցնում ձեր ծոցում։ Ես ողջ կյանքս պատրաստ էի նվիրել ձեր որդուն, բայց ձեր որդին կներեք, տականք դուրս եկավ։ Ոնց թե։
հարցուս էլ մտ։ Սաղ չինչան, ինչ որ սեր իտ մեջը կասա։ Այս երկու տարվա ընթացքում ձեր տղու համար ամեն ինչ արել եմ, պապայիս խապել եմ, փողեր եմ վերցրել, չգիտեմ ինչ արել փողերը, չեմ ուզում իմանամ, չեմ էլ ուզում, որ հետ վերադարձնի։ Միակ բանը, որ ուզում եմ, որ ինձանից հեռու մնա։ Մեկ էլ դուք եք մեղք, մի բան արեք, թե ուղղվի, պարզեք, ինչին ա պետք եղել այդքան փողը։ Դուք լավ մարդ եք, ձյաց խաչիկ, վերադաստիրակեք իրան ձեզ համար, որովհետև ինքը ձեր անվան հետ էլ ա խաղում։ Կներեք ինձ։ Աստծո, ինձ ձեզանից ոչինչ պետք չի, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Elmer, hele mi adam zangtı toh gayet lagudut. Ես փաստորեն եմ, որ աղջիկը ինձ է սպասում, ես էլ քեզ պիտի սպասեմ, մի ժամ աստեղ եմ, շուտ արա. Excuse me. Yes. Are you Tony Simon? Yes, I am. Դուք հայ եք, չէ? Այո. Հիմա դա լավ է, թե վատ։ Շատ լավ է, ինչի՞ չէ։ Իսկ ինձ որտեղից եք ճանաչում։ Դե, ոնց է չլինի, Լոս Անջելեսում ապրելով տեղեկանում ես, որ հայը ինչ բարձունքի է հասել։ Բայց իմ անունը մենակ տիտրերում ա գրվում։ Կապ չունի։ Մերի։ Ուրախ եմ, Մերի ջան։ Գիտեք, ես մի շատ տաղանդավոր ընկեր ունեմ, ինքն էլ ա կոմպոզիտոր։ Այսօրվանից կարաք հաշվեք, որ երկու տաղանդավոր կոմպոզիտոր ընկեր ունեմ։ Շնորհակալ եմ, բայց իմ տաղանդավոր ընկերը օգնության կարիք ունի։ Ես մի տաղանդավոր ընկերը դե օգնության կարիք ունի։ Չեմ հավատում, որ Թոնի Սայմոնը կարող ա երբևէ օգնության կարիք ունենա։ Բա Անդրանիկ Սիմոնյանը մարդ չի։ Անդրանիկ Սիմոնյան։ Թոնի Սայմոն։ Այ։ Չէ, ինչի մարդ ա։ Լավ, Մերի ջան, ինչ ա պետք է տաղանդավոր ընկերը չթամար։ Ինքը Երևանում կոնսերվատորիան ա ավարտել, ես մի քանի շաբաթ ա որ ստեղա, ու լավ կլինի, որ իրա գործով զբաղվի։ Իսկ ես ինչ կարող եմ անել իր համար։ Դե, դուք կարող եք իրան շրջապատ մտցնել, ծանոթություններ ունենա, սկսի աշխատել։ Իսկ ինչի ա ձեզ թվում, որ ես կարող եմ կամ պետք է օգնեմ իրան։ Դե, ինքն էլ ա հայ։ Ուրեմն, որ օգնեմ լավ հայ եմ, որ չօգնեմ վատ հայ եմ, հա։ Լավ, հայությունը դնենք մի կողմ, ինքը տաղանդավոր մարդ։ Հանճար չի, հա, ուղղակի տաղանդավոր։ Մերի, դու պրոբլեմ չես ունենա, աշխատանքի ժամանակ այսքան երկար կաստմերի հետ շփվում ես։ Գիտեք, կարծում եմ կունենամ։ Դու ավելի լավ քո մասին մտածի։ Եթե ընկերդ իրոք այդքան տաղանդավոր ա, ինքը առանց իմ օգնությանը մի բանի կհասնի։ Կհասնի։ Վստահ եմ, որ կհասնի։ Ամեն դեպքում շնորհակալ եմ։ Մնացել էր մի հատ էլ աշակերտ բարել։ Բարև, Լոս Անջելես։ Դու ես քան մեծ, իսկ ես ես քան փոքր։ Բայց միշտ ապի կարծիք կազմել իմ մասին։ Ժամանակը կգա, ու դու հաշվի կնստես իմ հետ։ Ու կհասկանանք, թե ով ա մեծ, ով փոքր։ Հասկացել եմ արդեն, որ քո մոտ ինչ-որ բանի հասնելու համար
պետք է մոռանալ, թե ով կամ ինչ ես եղել անցյալում, ու պետք է ամեն ինչ զրոյից սկսել։ Ես չեմ վախենում, պատրաստ եմ սկսել զրոյից, ու կսկսեմ։ Ես երբ եկա։ Հենց նոր։ Իսկական հիվանդին դեղ հասցնող ես։ Սրան նայի։ Իմ խոսալու տեղ ինքն ամուննատ գալիս։ Կներես, Մակ, իսկականից լավ չէ։ Խելոք, դու հասկանում ես ինչ մինուս էր այսօրվա քո արածը։ Չէ։ Եթե Մագան Սմբատիչին խոսք է տալիս, որ մոտը պետքա մարդ տանի, ուրեմն պետքա տանի։ Դե լավ, հիմա ինչ է եղել, վաղը կգնան քո Սմբատիչի մոտ։ Ահա, ինքն էլ քո պարապն է, հա։ Մի նեղացի, ես Սիրանից ներողություն կխնդրեմ այսօրվա համար։ Մոռացի այդ Սմբատիչին, վաղը կգնանք Պարքևիչի մոտ։ Պարքևիչ։ Ահա, լասա, լավնա կոշիկներս։ Նոր ես առել։ Դու ասա լավնա։ Ես իմ, ես չէի հագնի։ Ուրեմն շատ լավնա։ Ես հաստատ հագա։ Անճոշտ։ Ով էլ խոսաց։ Ասա տեսնեմ մամայի հետ ինչի ես կրվել։ Մամաս ասել։ Մագան մենակ իրա թագադրման օրը չգիտի։ Թե չէ գլուխս է ցավում, լավ չեմ զգում։ Ասա տեսնեմ ինչ է եղել։ Ալո։ Բարև Խորեն ջան։ Ոնց է սավը տանեմ։ Մամ ջան, բարև, ո՞վ բան չի եղել։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է, տղա ջան։ Դու լավ ես, մամ, երեխեն ոնց է։ Լավ ենք, լավ։ Դու քեզնից պատմի։ Բանոն ուրախացա, որ տեսավ այդ վզնոցը։ Մամ, դու ենա ասա, անին ոնց է, շուշուտա գալիս մեր տուն։ Էս քանի օրա չեմ խոսած այդ հետը։ Անին լավ է, Խորեն ջան։ Ուղղակի ես վերջերս չի հասցնում հաճախ գալ։ Ինչ անում, որ չի հասցնում։ Մամ, դու ինչ ճիշտ ասա, կարող ես անինը չի թողում։ Չէ, չէ, ինչ ես ասում, Խորեն ջան։ Անիս աշխատում է, չէ՞, ժամանակ չի ունենում։ Աշխատում է։ Հա, չգիտեի ինչ է։ Չես խոսել Անիի հետ, տղա ջան։ Չէ, չէ, մամ, դու հանգիստ, խոսացել եմ։ Ուղղակի այն ժամանակ ասես, որ վստահ չի մնալու այդտեղ, թե չէ։ Վայ, Կարենի հոր օֆիսից ավելի լավ տեղ պիտի գնա, տղա ջան։ Լավ, մամ, ես հետո կզանգեմ Անիի հետ խոսամ։ Դու ենա ասա, Տաթևը ինչ անում, ոնց է։ Տաթևը լավ է, բայց Մամ, ինչ բայց։ Խորեն ջան, դու գործ ճարեցիր։ Մամ, դու բան էիր ասում ինձ, մի մոռացի։ Դե ինչ ասեմ, տղա ջան։ Ասում էի, եթե աշխատանք ունենայիր, մեզ մի քիչ փող ուղարկեիր։ Ճիշտ է, շատ եմ ամաչում, որ քեզ նման բան եմ ասում, բայց Վերջացրու, հա, վաղը գնաս կստանաս, քո անունով ուղարկեմ թե Տաթևի։ Բայց քեզ մոտ կա, տղա ջան։ Մամ, հիմա քո անունով ուղարկեմ թե Տաթևի։ Տաթևի անունով ուղարկի, տղա ջան։ Մամ, ես ամեն ինչը ժամանակավոր է, ամեն ինչ լավ ալնու, այ կտեսնես, հավատա ինձ։ Ինչ եք մարդու կնիկ շուխուր դրել։